Այն, ինչ կատարվեց օրեր առաջ Նոր-Նորքի երկրորդ զանգվածում գործող առևտրի կետում, խանութի աշխատողները միայն ֆիլմերում էին տեսել։ Հունիսի 26-ի գիշերը դիմակավորված, ատրճանակով զինված մի երիտասարդ ներս էր մտել, մոտեցել դրամարկղին և սպառնալով գանձապահից պահանջել էր դրամարկղի գումարը։ Անվտանգության աշխատակիցները կանխել էին նրան հանել դիմակը, վերցրել ատրճանակը։ Փորձել էին բռնել, չէր հաջողվել։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնում ահազանգը հնչեց օպերատիվ կառավարման կենտրոնից։ Հանրախանութ հասած ոստիկանները դեպքի արդիվ հաղորդում վերցրին, ուսումնասիրեցին տարածքը, զրուցեցին անվտանգության աշխատակիցների, գանձապահների հետ։ Դիմակով զենքով մտավ խանութ, պահանջեց կասիրից դրամարկղի գումարը, և մենք անվտանգության տղաների հետ փորձեցինք նրան պահել, բայց նա փախուստի դիմեց։ Ատրճանակի հարվածով խփեց մոնիտորին, մոնիտորը վնասեց, սակայն նա չկարողացավ գումար հափշտակել։ Թեև փախուստից առաջ հաջողվել էր դիմակազերծել ավազակին, սակայն ամեն բան այնքան արագ ու ակնթարթորեն էր կատարվել, որ ականատեսները չէին մտապահել դեմքը, բայց կար մի աչք, որ անթարթ ոչ միայն հետևել, այլև տեսագրել էր խանութի ողջ տեղաշարժը, այդ թվում և նրան, ում ոստիկաններն արդեն փնտրում էին։ Տեսագրող սարքերի շնորհիվ ժամերանց իրավապահները պարզեցին կասկածյալի արտաքին նկարագիրը, իսկ ավելի ուշ նաև ինքնությունը։ Դիմակավորը Երևանի մոլդովական փողոցի բնակիչ Գևորգ Սարգսյանն էր, որին ոչ այդ ոչ էլ հաջորդ օրը հայտնաբերել չհաջողվեց։ Հունիսի 28-ին Գևորգ Սարգսյանի նկատմամբ հայտարարվեց միջպետական հետախուզում։ Ստացված տվյալների համաձայն Սարգսյանն արդեն հատել էր սահմանը և թաքնվել հարևան պետություններից մեկում, որոնողական աշխատանքների շարավիղը ընդլայնվեց։ Համագործակցելով ինչպես ոստիկանության Երևան քաղաքի վարչության, այնպես էլ այս տրաբաժանների ծառայողների հետ, տեղեկություններ ստացանք Վրաստանի Հանրապետությունում Գևորգ Սարգսյանի հնարավոր գտնվելու վայրերի մասին։ Հունիսի 28-ին Վրաստանի իրավապահ մարմինների հետ համատեղ ձեռնարկված միջոցառումների արդյունքում հետախուզվող հայտնաբերվեց Վրաստանի Հանրապետությունում և տեղափոխվեց Հայաստան։ Ըստ նախնական տվյալների Սարգսյանը Վրաստանից էլ փորձել էր այլ երկիր փախչել, սակայն իրավապահները կանխել էին։ Օդամղիչ գազային ատրճանակն ուղարկվել է դատաձգաբանական փորձաքննության, Գևորգ Սարգսյանը կալանավորված է։